Պարոն Արաբյան, իսկ վերահսկողություն իրականացնողների գործընթացում ինչ բացեր եք տեսնում, օրինակ, չգիտեմ, իրենց աշխատանքային ժամերը որքանով են համընկնում այդ ձուկ որսալու աշխատանքային ժամերը, 24 ժամը վերահսկողություն է իրականացվում։ Ոչ, ցավոք սրտի ոչ։ Եթե ես ասեմ, որ մեր Գեղարքունիքի տարածքային բաժինը, բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի Գեղարքունիքի տարածքային բաժինը ընդամենը 6 թե 7 հաստիկ ունի, որից 5-ն են տեսուչ, և նրանք զբաղվում են ոչ միայն ցկնորսության վերահսկումով, այլ տարբեր ոլորտների գործերով, հող, ընդերք, ստուգումներ, ջուր և այլն, և այլն։ Այսինքն, մենք վերահսկողության առումով պետք է ունենանք ավելի մեծ անձնակազմ, բայց մենք կատարում ենք, էլի եմ ասում, վերահսկողությունը, ուղղակի հսկողությունը կատարում է Սևան ազգային պարկի պանորդական ծառայությունը։ Մեր տեսուչներն է ժամը 6-ից հետո իրավունք չունեն աշխատել օրենքով։ Այդ հարցը դրված է, նոր կառուցվածքային փոփոխություններ են նախատեսվում բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնում, հավանաբար և ուրեմն ժամերը օպերատիվ աշխատանքի բնականաբար կերկարացվեն, կդառնա շուրջ օրը, օպերատիվ աշխատանք կդառնա, և հաստիկացուցակով հնարավոր է, որ ավելացվեն, ցանկալի է, որ ավելացվեն հաստիկները։ Հիմա այդ բացը լրացվում է այլ կառույցների հետ համագործակցությամբ, ճիշտ հասկացա՞։ Այո, այո, ոստիկանության, ազգային պարկի, պետ եկամուտների կոմիտեի, շրջակա միջավայրի նախարարության, այս միջոցառումների հնգակողմ պայմանագիրը, որ կար, դա լավ արդյունք տվեց, ասինքն և հսկողություն է իրականացում, որպեսզի դուրս չհանեն Հայաստանից պետ եկամուտների կոմիտեին կամ ՄԱԿՍ-ինը, և ոստիկանությունը, որ ասենք կատարում են այդ աշխատանքները և արձանագրությունն են կազմում։